Ացարատից եք դուք, թե Գավառից։ Այս փոխհատուցն ոչ Գավառը, չէ՞։ Այո, պրես, Հաշմերուկ։ 61 թվից քաղաքը։ Ուրեմն 61 թվին Ացարատը միացրել են Կոմոյին, ժամանակ Կոմո քաղաք էր կոչվում, որ ամայքների խոշորացում։ Բանի քաղաքների խոշորացում։ Արդյունաբերությունը զարգացավ Քյավառի մեջ, Ացարատը հետ գնաց։ Լրիվ հետ գնաց Ացարատը մինչև այսօր։ 14 թվականին հավաքվանք, ասինք Ացարատը անջատենք, պարզնենք այս վիճակից։ Վերջը կառավարությունը չհամաձայնվավ։ Մի լավ է, իրանք առանձնացրել են։ Սա Գավառն է, Ստիծենյան Ացարատն է։ Մի համայնքների խոշորացում եղավ։ Համայնքների խոշորացման ժամանակ բոլոր համայնքապետարանը աշխատող ունի։ Մենք չունենք աշխատող, անտեր ենք, լրիվ անտեր ենք։ Այս հալդ նկարեք Ացարատ։ Ացարատ մենք ումն ենք ենթարկվում, ով ենք, ինչ ենք։ Անտեր ենք, տերովի ենք։ Ինչ են տերը Գավառ համայնքին։ Առաջ Ացարատ էր, ստե Ացարատ թաղամաս էր կոչվում, բանի ազնագրերի մեջ նշված էր Ացարատ թաղամաս։ Չէ, ստե Բուրնազյան փողոցի բնակիչ ենք, քաղաք Գավառ, Բուրնազյան փողոց, բայց փերը առանձնացրել են։ Էսա իրականությունը։ Էսա երկու ասֆալտ արել են։ Ասֆալտ ուրիշ ոչինչ։ Ես ամբողջ Հայաստանում ասֆալտից բացի ինչ են անում։ Այդիկ իմանում եք։ Տեղստեղ խնդիր է։ Թոշակառուներ սող բողոքում են, լրիվ խնդիր է։ Բացի ասֆալտից ուրիշ բան չկա Հայաստանում, ես այդ կոսեմ։ Ասֆալտ մեկ էլ փրեն ասֆալտին հետ։ Բան ասել։ Ուրեմն բավականին երկրի պարտք ավելացել, չէ՞, 7 տարվա ընթացքում արտաքին պարտք ավելացել։ Այդ արտաքին պարտքը Բերեին ամենք բանում մարզում, գոնե 500 միլիոն, 300 միլիոն աշխատատեղեր բանան են։ Այսօր որ ամբողջ ժողովուրդը լցված առավոտ որ շուտ կակ, ամբողջ ժողովուրդը թում Երևան աշխատելու։ Երևանի խնդիրն էլ, Երևանը թեթևանար։ Ոչ մի բան չեն արել, մի հատ ասֆալտ անելով ինչ, որ ինչ։ Վարդենիսից, Մարտունա, Գավառից, Սևանից, Ճամբարակից, այսենց գազելներ իրար հետևից հեռ չեն տալու։ Ատոնք մարդատար գազելներ են, որոնք ստեղից աշխատող ձեռքը էթումա դեպի Երևան, շինարարության վրա աշխատելու։ Ինչ պետք է անա, իր տունը պետք է պահա կամ չէ լքա երկիրը։ Գավառում կար կոնդենսատորի գործարան մինչև 10-13 հազար բանվոր էին աշխատում։ Էլեկտրոյից հետո Ուրեմն ունեինք կարի ֆաբրիկա, ունեինք մեխանիկական գործարան, ունեինք ճշգրիտ գործարան, կաբելի գործարան, կարի ֆաբրիկա, տրիկոտաժը, տեսեք հələ թվարկելով չեմ հասցնում ասել, այսօր ինչը կա։ ճշգրիտ սարքավորումների գործարանի այսօր փակել են գնացել են։ Գոնե բերեին, գոնե մի հատ երկու հատ ամեն շրջանում, ասենք միսկոմբինատը հողին հավասարեցրին, յուղարտը աշխատում է թեթև, տերը պահպանել է աշխատում է, պանիր են արտադրում, բայց մնացածը զրոյից հավասարեցրին, մնացեք տեսեք մսի կոմբինատի տեղը կգտնեք, Քանդել են շենքեր։ Չկա, տեղ չկա։ Կոնդենսատորների գործարանը 11000 բանվոր, 13000 էլեկտրոն էր աշխատում ժամանակին, 11000 կոնդենսատորների գործարան։ Էն էլ է շուտով արդեն հավասարվի բան։ Մարտունա, ես 25 տարին եմ աշխատում։ Մարտունա ստեղ աշխատում։ Դրա մասին պետք է մտածեն, թե չէ ասֆալտ են արել, հետո եսի ինչ են արել, խոսքերով ասենք երկիր չես ժողովրդին չես կերակրել։ Պարոն Իսպիրյան, ասֆալտը անում են եկամուտների հաշվին, ոչ թե պարտքի հաշվին։ Պարտքը վերջին ասա զենք եմ օրել, ինչ պարտք։ Խնդիրը լրիվ ուրիշ տեղ է։ Ցանկացած հայ, որ քնից առավոտ արտանում, իրանը պատկերացնում որպես վարշապետ, որպես նախարար, որպես ամենաիմաստունը։ Կա մի երևույթ, որ մարդու օրգանիզմում մի բան շարժվում, իմանում են թե դա խելք է։ Ամեն մեկս պետք է զբաղվի մեր գործով։ Դուք եկել եք շրջան, լավ եք արել մարզ, ստեղ գյուղատնտեսական ոլորտի թեմաներն են խեղդում մարդկանց։ Ավելի ճիշտ կլինի տվյալ տարածքի ազգաբնակչությունը ինչով զբաղվում, այդ թեմաները վերհանեք, որը մասնագիտացված է այդ երևույթի մեջ։ Մենք մսագործի տնակի առաջ ենք կանգնել։ Հարևաններում կան հողեր, որոնք չեն մշակվում։ Ժամանակին հազարավոր գլուխ խոշոր եղջերավոր ունեցեց գյուղը, ոչխարներ ունեցել,
Այս գյուղի վերջից մինչև այն սարի գագաթը աշնանը լուսկին տալուն վառում են։ Այդքան խոտ, այդքան անասնակեր, որը պետք է լինի կաթումից, բացակայում ավաղ չկա։ Այս թեմաները վեր անեք, որ գյուղացին իր գործով զբաղվի, քաղաքացին իր գործով զբաղվի։ Կասարակ մի բան էլի, ես երկար ժամանակ աշխատել եմ այդ բնակավարում, կարող եմ հավաստի տվյալներ ասել ձեզ։ Եթե ժամանակին մի գյուղում սովորում էր դպրոցում 1000 աշակերտ, այսօր սովորում է 500 աշակերտ։ Եթե մի գյուղում կար առաջ 1000 կով, խոշոր, այսօր կա 100 կով։ Եթե մի գյուղում կար մանր եղջերավոր անասուններ, այսքան։ Կամ դիցուկ մեր մարզի վարելահողերի ընդամենը 20%-ն է օգտագործվում, 80%-ը լքված է։ Իսկ այդ լքված վարելահողերը դեգրադացվում եւ իր բնույթը փոխում։ Հետո ախր քաղաքից ես այդ բնույթը կարող է շատ չըմբռնես։ Բանը նրանումն է, որ հողն էլ է ստերջանում։ Հողը պետք է բերյանա, պետք է հողին մշակես։ Մեր մեծերը առաջ հողին ծնող էին ասում։ Եզանը աղբեր էին ասում։ Այսօր դավաճանել է եւ եզաղբերը եւ ծնող հողը։ Քանի որ համապատասխան այդ մարդի ստամոքսը չի կերակրում, երեխեն սոված է մնում։ Բալես։ Դրան բար էլ այդ հողը լքված է։ Հողը ծնողը ոնց են հողը լքում։ Գյուղնախարարություն գոյություն չունի։ Երկիրը զարգանում արդյունաբերությամբ եւ գյուղատնտեսությամբ, արդյունաբերության երն անիծված է։ Գյուղատնտեսության ունի նախարարություն լինի, որ զբաղվեն այս գյուղատնտեսության այս ժողովուրդը, այս մարզերի ժողովուրդը, գոնե շնչեն, կարողանան շնչեն, այդ է խնդիրն այսօր։ Բառնին էդ էլ վերացրին։ Ճիշտ տնտեսություն վարելը, ճիշտ երկիր վարելը հետևյալ սկզբունքների վրա է հիմնված։ Խնդիր համար առաջին։ Մենք պետք է իմանանք մեր երկրում քանի մարդ է ապրում։ Համար առաջին է։ Ինչքան տուրիստներ ունենք, գնացող գալող, այդքան մարդկանց, ինչքան սննդամթերքը հարկավոր, հավը, ձունը, միսը, կաթը եւ պանիրը եւ այլ բաները։ Արդյոք ինչքանով ենք մենք ի վիճակի բավարարել այդքան մարդկանց պահանջը։ Ինչ ենք մենք արտադրում, ինչն է մեր մոտ ավելցուկ, ինչն է մեր մոտ պակաս։ Այն, որը պակասա, պետք է խրախուսնի, որ կարողանանք արտադրել, հա։ Այն, որը որ ավելցուկ է, պետք է շուկա մանկանք փնտրենք, որ այդ ավելցուկը ծախենք այդ շուկայում։ Դիցուկ մենք մեր երկիրը մրցունակ չէ արևանների հետ։ Եթե արևան երկրում 1 ծաղիկը կամ 1 կիլո լոլիկը կամ ընդունենք այլ մշակաբույսեր, թեպետ կաթը, հա, այնտեղ ինքնարժեքը ուրիշ է, մեր մոտ ուրիշ է։ Հարևան երկրների շուկան խեղդում է մեր գյուղացուն։ Դիցուկ ստեղ կարտոլ է արտադրվում, Պարսկաստանից, Թուրքիայից մի երկու ֆուր կարտոլ է գալիս, ստեղի կարտոլ արտադրողի հերնանիցում։ Քանի որ ընդու ինքնարժեքը ցածր է, կամ ծաղիկ արտադրողը, ինչ տարբերություն։ Այս հիմքային խնդիրները, որոնք կապված է հարկային քաղաքական դաշտի հետ, պետք է լուծում ունենա։ Այն սահմանագլխին, այն տեսակը, որը որ մեր մոտ հազիվ այդ գյուղացին կարողանում է արտադրել, հա, նրան խրախուսելու համար սահմանագլխին պետք է հարկվի այդ տեսակը, ինչը մտցնում են երկիր, որ կարողանա այստեղ համահավասարություն լինի ստեղի շուկայի հետ։ Ես կարտոլ արտադրող եմ, արտադրում եմ 9 դրա նստում է 1 կիլոգրամ, ընդունենք 100 դրամ ինքնարժեքով։ Շուկայում մի տարի 30 դրամ է, մի տարի 300 դրամ է։ Այն որ 300 դրամ է Երևանցու համարավատ, այն որ 30 դրամ է գյուղացու համարավատ։ Դիցուկի մի տղաս Արսի հետ Երևան է ապրում։ Ես ոչ ուզում եմ Երևանում 300 դրամով իմ հարսը կարտոշկա առնի, ոչ էլ ուզում եմ ես 30 դրամով ծախեմ, չէ՞։ Այս քաղաքականությունը, այո, շուկայական ինչ որ ազատ տնտեսական հարաբերություններ եւ այլ անունի ինչ ուզում եք դրեք։ Ժողովրդին պահելու համար ոչ թե պետք է ռախիտիկ մեծ գլուխ առաջանա Երևանը, որ շենքերը բլեն իրար վրա, այս ծերի ցենցերը ժամերով չկարողանաս հասնել, հա։ Համամասնորեն թող զարգանա մարզերը։ Դիցուկ ընդունենք Աբովյանը, Հրազդանը, Սևանը, Գավառը, Մարտունին, Վարդենիսը հերթականությամբ։ Եվ մենք կտարալուծենք, եւ ընդեղի կիրթ մասային կբերենք գյուղ, եւ գյուղացին կզբաղվի իր գործով, քաղաքացին կզբաղվի իր գործով, այդ քաղաքական գործողություններով էլ կզբաղվի այդ քաղաքականագետները, որոնք իմաստուն են։ Աստված կարծես թե հավասարապես է բախշե հանքային հանածոները տարբեր երկրներում։ Մեր համար ջրային ռեսուրսները ամենաթանկն է։
Ինչպես գիտեք, տարածաշրջանում ջրային ռեսուրսների սով է։ Իրանում անգամ Թեհրանն են ուզում տեղափոխեն պատճառ ջրի։ Մենք գյուղ ոլորտից խոսեցինք։ 1 լիտր կաթը շատ արժի, թե 1 լիտր ջուրը։ Այդ ոնց է ուրիշ երկրները դիցուկ նավթով հարստանում են, մենք ջրով սննկանում ենք։ Պատճառը որն է։ Մենք թողել ենք գյուղացիներն ասում են թողել ենք ջրաղացը, ընկել ենք այն չախչախի հետևից, չէ՞, մանվել չախչախ էին ասում, որ ասեն շարժվում էր, որ ծորենը իշնի այդ բունկերից, աղա էլի։ Մի թողել ենք ջրաղացը կորել, ընկել ենք մանր մունր բաների հետևից։ Ալի այս գետը եկեք նկարեք։ Սա ծաղկանց գետ է։ Մաքուր խմելու ջուր է։ Մաքուր խմելու ջուր է։ Կարի դրա բալա։ Խնդրեմ։ Ուղիներ սրա մեջ։ Ուրեմն այս ճանապարհը սարքեցին, այս ժողովուրդը բողոքեց, թե կոյուղի չունենք։ Բերեցին մանու մաքրման կայան, հա, այնտեղ պիտի մաքրման կայան սարքեն։ Հա։ 20-30 տուն է միացել։ Այս կողմից էլի կոյուղի է գալի մտմակետ։ Գոնե 2 մետր է պետք փորել ու միացնել իրար։ Այդ կոյուղին միացնել, գոնե այս ժողովուրդը այս կոյուղին մտնել այդ մաքրման կայան։ Էդ էլ չարեցին։ Բա խմելու ջուրը սա ոսկուն հավասար բան է։ Նենց որ տրուբով դրանք Թեհրան կա հաստի չէ, իջնաոսի։ Դե 1960 մետր բարձր։ Վերետես մի ծրագիր մշակեք վեստեք խողակաշարի հետ մեջ տանենք Թեհրան։ Իրանք եթե շատերը չեն հասկանում այս երկրի վիճակը, ինչ վիճակի մեջ է, այս ժողովուրդը ինչ վիճակի մեջ են։ Ասենք անում լավ ենք ապրում, հա, երկոքի լավ ենք ապրում։ Մենք գիտենք չէ ոնց են ապրում։ Քանի Փաշինյանն Հայաստանը երբեք չդզի։ Դուք իրեն ընտրել եք նախորդություններում Փաշինյանին։ Չէ, չեմ ընտրել։ Ինչպիսի ղեկավար պետք է լինի Հայաստանում։ Սովոյի նման ղեկավար էլի կդզի։ Իրոք կտենց է։ Շատ լավ տղայք է, շատ թասիվով լավ ժողովուրդ է։ Շատ այրի օգնի է, շատ։ Մենք կոլգայում իրար հետ աշխատենք։ Եթե Տաշիրի Սավոյին թողեն, այդ մարդալի ղեկավար Հայաստանը լրիվ կդզա Ամերիկայից լավ կլինի։ Թասիվով տղա էր, լավ տղա էր։ Ինչի բառին։ Պատճառն ինչ era։ Պատճառն era որ ղեկավարությունը չուզում որ Սավիլը դալի թակավոր։ Իսուտեն ասում այդպես բան հնարավոր չէ։ Եթե թալանողը լեր, ինքը կփախներ կեթեր Ամերիկա։ Այդ մեր արստերը սողը չի թալինու կացին Ամերիկայու եսի որդերանք։ Շատ բարերոր է։ 100 անգամ հաց եմ կիրել, նստիրեմ, կիրեմ, խմիրեմ, շատ լավ տղա, որպես հայ, շատ լավ տղա, որպես թասիբով հայ, իրով շատ լավն է։ Երկու ձեռով սաղ մեր հարազատությունը լրի Սավելի գտածել է։ Որտեղ Սավելը որպես հայ, տղամարդ, ես իր հետ ասում եմ, շատ եմ նստեք այն է, հաց եմ կիրե, շատ լավ տղա, շատ։ Հայերի սիրող, հայերի նվիրատվություններ օրավ, դերումներ օրավ, Արցախում էլ, Հայաստանում էլ իրա երգիրը, Տաշիրու մարդը լրիվ բնին պահում է։ Սամվել Կարապետյանին չի կարելի փոխարինել մեր ուրիշ ազգի ասենք տենտեր հայտարարեն խոսքի վերցենք այդենց հաստատ չէ թուրքը կա այդ բանը առնի կամ դա պետք է ժողովրդին այս պետությունն ոչ մի բան ջուրը ֆրանսիացի կին էլեկտրոէներգիան ասինվին ինչ է երկիր կոպը ուրիշի ինչա էլ ինչա մեն Մեր պատգամավորն ասում էր 8 անգամ ներողություն կխնդրի։ Դե ու անգամ ներողություն խնդրես։ Ասելու բար ոչ խորանան մեր դեպցել կքան Եթե երկու բարել ավել խոսացինք, երկուս կքանը սեյզ մեզի կավակեն ոսանարեք։ Ոնջատե։ Օնջատե։